Գոլարատ խաղ եւ գեղեցիկ հաղթանակ։ Հայաստանի ազգային հավաքականը Վազգեն Սարգսյանի անվան հանրապետական ստադիոնում այսօր 4-2 հաշվով հաղթեց Լիտվայի հավաքականին։ Հանդիպումը վերջինն էր Սարգիս Հովսեփյանի մարզական կարիերայում։ Մեր հավաքականի ավակը խաղադաշտում մնաց 5 րոպե, ավակի թևկապը հանձնեց Ռոման Բերեզովսկուն ու հեռացավ։ Դիմակիցներն էլ իրենց ավակ ընկերոջը նվիրեցին գեղեցիկ հաղթանակ։ Ամեն ինչ սկսվեց 7-րդ րոպեին։ Էդգար Մանուչարյանը հիանալի փոխանցում ստացավ ու նույնքան հիանալի հարվածով բացեց հաշիվը։ Մյուս իրադարձությունները տեղի ունեցան երկրորդ խաղակեսում։ Լուգանայինի խաղարկումից հետո գնդակը դիպավ հորիզոնական դարպասաձողին ու այդ տվեց նախ Կարլեն Մկրտչյանի մոտ, ապա Լիտվայի հավաքականի դարպասում։ 6 րոպե հետո իր մասին հիշեցրեց մեր հավաքականի առաջատարը Էնրիկ Մխիթարյանը։ Նա հաշիվը դարձրեց 3-0։ Լիտվայի հավաքականը նետվեց առաջ խաղը փրկելու մտադրությամբ և 65-րդ րոպեին Արտուրաս Ռիմկևիչուսը կրճատեց հաշվի տարբերությունը։ Հայաստանի ընտրանին ամենևին էլ համաձայն չէր իրադարձությունների այդպիսի փոփոխության հետ և 71-րդ րոպեին վերականգնեց 3 գնդակի առավելությունը։ Մեր զբալտները շատ ուզեցին խուսափել պարտությունից, սակայն ընդամենը կարողացան խփել ևս 1 գնդակ։ Մրցավարի նշանակած 11 մետրանոց տան վրեպ իրացրեց Արտուրաս Ռիմկևիչուսը։ Ռևանշը կայացած է։ Հայաստանի հավաքականը հաղթեց 4-2 հաշվով և ձմեռելու է գնում բարձր տրամադրությամբ։ Ի դեպ, սա մեր հավաքականի հոբելյանական 150-րդ հանդիպումն էր, ու շատ լավ է, որ այն ավարտվեց հաղթանակով։ Այսօր ստուգողական